Լուրերի հունվարի 12-ի թողարկումն է անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում, ես Վոլոդիա Հովսեփյանն եմ, բարի երեկո։ Այսօր Արցախից Հայաստան է տեղափոխվել բուժում ստացող ևս 3 անձ, հայտնել է Կարմիր Խաչի Հայաստանի ներկայացուցիչը։ Լորեցի երիտասարդները բանակ են գնում, սկսվել է զմերային զորակոչը և տղաները գնում են իրենց պարտքը կատարելու։ Լոռու զինկոմիսարիատի Վանաձորի բաժանմունքից տղաներին ճանապարել են Լոռու մարզպետն ու Վանաձորի համայնքապետը Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու ավագ քահանա Տեր Վահան Ազարյանի օրհնությամբ։ Վանաձորի և Փամբակի ղեկավարներն էլ տղաների համար փոքրիկ նվերներ են պատրաստել։ Այսօր իրենց որդիներին բարի ճանապարհ են մաղթել նաև Ալավերդցիները, Մանան Ավարոսյանն է պատմում։ 2023 թվականի ձմեռային առաջին զորակոչն է։ Համայնքի տարբեր բնակավայրերից հավաքակայան հասած նորակոչիկները ևս մեկ անգամ բուժ զննություն և փաստաթղթերի հավաքագրում անցնելուց հետո շարժվում են դեպի Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի։ Մոմավառության արարողություն, հոգևոր հովվի պահպանի ճաղոտք, վերջինս էլ իր աղոթքում խաղաղություն հայցելով մեր երկրի և անվտանգ ծառայություն բոլոր զինվորների համար։ Եկեղեցու հարակից բակը լեբլեցուն էր մարդկանցով, նորակոչիկներին ճանապարելու էին եկել նրանց հարազատները, Թումանյանի զինկոմիսարիատի, Ալավերդի համայնքի ներկայացուցիչները։ Ալավերդու հոգևոր հովիվը բարի ծառայություն է մաղթում տղաներին։ Այսօր Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում աղոտ բարձրացրեցինք առաստված բոլորս միասին, և անշուշտ առաջինը մեր շուրթերին աղոթքն է խաղաղության համար, ինչը մաղթում ենք մեր Հայաստան, Արցախ աշխարհին և համայն աշխարհին։ Այսօր դուք զորակոչում եք հայոց բանակ և գնում եք համալրելու ձեր եղբայրների բանակը, թիվը, որոնք սրբորեն կատարում են իրենց պարտականությունները հայրենիքի պաշտպանության սրբազան գործին։ Ցավը կուլ տալով, բայց արցունքները զսպել չկարողանալով, ծնողները իրենց որդիներին ճանապարհում են աղոթքը սրտներում, հույսով, որ հայրենիքին պարտքը տալուց հետո անպայման տուն են վերադառնալու։ Երևի մաղթանքից է պետք սկսել, որ խաղաղ պայմաններում ծառայությունը կատարեն, շատ լավ գիտակցում են, որ պիտի իրենց պարտքը կատարեն հայրենիքի հանդեպ, բայց սրտի տագնապը կա։ Ինչ կարող եմ ասել, առաջի թորնիկ սատ ամենակարևորը խաղաղ լինի, ոնց ուղարկում ենք առողջնեցել ստանանք, առողջ լինեն բոլորին, հաջողություն, առողջություն, կարևորը ու խաղաղ լինի, ամենակետ եմ ուզում։ Ես մաղթում եմ իրանց, ինչպես իմ ամուսինը եղել ակաչ, գրվող հայրենասեր, իրանք է գրվեն բարոքերով վերադառնան իրանց տներով։ Համբերություն իրանց, այս պահին սահմանում եմ տղան գտնվում, ամուր թիկունք ունենք արդեն, հուսանք, որ միշտ լավը կլինենք։ Աստված իրանց հետ, բոլորը հասեն, բոլորը գնան, հասեն իրանց մայրիկները, խաղաղություն ունի, հասեն իրանց ծնողները։ Ես ուզում եմ, որ մեր աշխարհը խաղաղ լինի, բոլոր խնդիրները լուծվեն ու մեր տղաները ողջ ու առողջ վերադառնան տուն, ոնց ճանապարհել ենք։ Բոլորին Աստված պահապան լինի, բոլորին։ Ամենակարևորը, որ բոլոր ծնողների սպասումները, որ իրենց երեխաները վերադառնան ողջ առողջ, դա կատարվի։ Աստված բոլորի հետ լինի, այդ երեխաների հետ լինի, ոչ մի դժվարություն չտեսեն, միայն իրենց պարտքը կատարեն իրենց հայրենիքի հանդեպ, հետա, ուրիշ ոչ մի բան։ Տղաները միակարծիք են, ցանկացած մարդ, որի թիկունքում իր ընտանիքն ու հայրենիքն է, թուլանալու և ընկճվելու տեղ չունի, իսկ հայրենի սահմանների պաշտպանությունը իրենց սրբազան պարտքն է։ Ինձ համար պատիվատ, ես հպարտություն եմ մենակ ապրում, քան որ պատիվ ունեմ իմ երկրի մեջ որևէ մասնոբաժին ունենալ, սա կլինի ծառայության շնորհիվ հարկ աստուն, լավա։ Մարդական դրամադրված գնում ենք, որ բարողերով գանք հասնենք մեր տները։ Դրամադրում եմ, որ սաղս դուխով գնանք, դուխով հետ գանք ու կարևորը խաղություն էլի, ուրիշ ոչ բան։ Այդ նենց երջանկությունն այն, որ բոլոր մարդիկ չեն զգում այդ երջանկությունը, մարդիկ կան ազատվում են, մարդիկ կան նենց են անում, որ ազատվեն, իսկ տղամարդը ծնվել է հայրենիքում, որ մեծ սիրով է ծառայելու։ Սաղ լավա դուխները ստեղն է, հավատս չի գալի, որ գնում են բանակ, դենց ինձ տրամադրում են, որ գնում եմ, էլի վախն եք են։ Խաղաղություն կմաղթեմ նախտարաչունը, երկրորդը կմաղթեմ, որ բոլորը հասնեն իրենց ծնողներին ու
ոչ մի պատրաստ չլինի։ Տրամադրված եմ, որ գնամ ծառայեմ կամ հասնեմ ընտանիքիս, լիքը պլաններ ունեմ էլի ապագայի հետ կապված։ Իսկ վերջում տղաներին ճանապարհում են երկու պարով, Քոչարիով։ Հայրենիքի պաշտպաններին ուղված բոլոր բարեմաղթանքների մեջ առաջնայինը խաղաղությունն ու անվտանգ ծառայություններ։ Մանանա Բարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, անկյուն գումարած 3 հեռուստանգերություն։ Ալավերդու գլխին մի մեծ ժայռաբեկոր է կախվել, աքորի գնացող ճանապարհի վերևի քարերը մարդկանց համար վտանգավոր են, հսկա ժայռաբեկորի ուղիղ ներքևում դպրոց, մանկապարտեզ, բնակելի շենք կան։ Բնակիչների գլխին կախված վտանգի մասին ինչ է մտածում Ալավերդու իշխանությունը, Մերի Կոլոլյանը կպատմի։ Ալավերդիում բազմաբնակարան 12 շենք, 62 առանձնատուն, բժշկական կենտրոն, մեկական դպրոց, մանկապարտեզ, արտադրական 6 շենքեր շուրջ 240 տոննա զանգվածով այս ժառաբեկորի ուղիղ հարվածի տակ են։ Ջրավազան փողոցի վերջնամասում կամ Աքորու ճանապարհի վերևում գտնվող հսկայական ժայռաբեկորի արտաքին տեսքը սարսափեցնող է։ Թաղամասի բնակիչներն ու Աքորու ճանապարհով երթևեկողները ռիսկայնության գոտում։ Եթե ասենք այդ քարը գնա, դա տարիներ շարունակ եղել է, դա ամբողջ Չնաձորի ջրավազանին քարակտորները կգնա, շենքերին վնաս կտա, այնտեղ ճանապարհին մեքենա կլի, երեխա կլի, ինչ կլի, ես դա չեմ կարող ասել, վտանգը կա։ Խորհրդային տարիներին ժայռաբեկորն ամրացված էր մետաղական ամրաններով, դրանք հիմա չկան, մաշվել կամ թալանվել են։ Ես 72 տարեկան եմ, հիշում եմ կոմունիստների վաղտը մեզ տրոսով կապել էին տակը ու միշտ ահաբեկվում էին մարդիկ գնալիս, որ պետք է ընկնի։ 2 տարի առաջ նորից չեմ իմանում ինչ ընկերություն, ես որպես ասենք մեքենաս վարում եմ, ինձ էլ միշտ անհանգստացրել, եկան 2 տարի առաջ նորից ինչ-որ ընդեղ տրոսն ասեցին մաշվել է, թե ինչ էլ է։ Ժայռաբեկորը դժվարամատչելի տեղանքում է, վտանգ կախված թաղամասի գլխին։ Դա շատ ապաստնի է, մի անգամ դիմացել է երկրաշարժին, երկրորդ անգամ կարող է չդիմանա ու գա ավելի վատ բաներ անի էլի։ Շատերն էլ կարծում են, որ եթե ժայռաբեկորը 88-ի հզոր երկրաշարժին է կանգուն մնացել, ապա դժվար թե իրենից մեծ վտանգ ներկայացնի։ Եթե գնող էր էլը վաղուց ընկած կլեր։ Այդ երկրաշարժին եթե չնգավ, նա մի շատ դժար կգնի, ես իմի ձևի երկրաշարժի կամ ինչ դի նրան ստիպի, որ դիան ընգնի նա։ Առհասարակ Թումանյանի տարածաշրջանում, որտեղ շատ են գոգավորությունները, լեռներ, ծորակներ, քարաթափման վտանգ առկա է գրեթե ամենուր, սակայն այս դեպքում հաշվի առնելով ժայռաբեկորի ծավալներն ու տեղանքը, ստացվում է, որ բնակիչների մտավախությունն այս ժառի դեպքում ավելի մեծ է։ Միշտ ասում եմ, Տեր Աստված, վերևները չգնի, ավտոյին չտակա, մի արկա, իմ ոչ թե կուզ մեկ ուշին, մտավախություն կա, բայց թե ինչ կլի, ոնց կլի, չեմ կարող ասել։ Ջրավազան թաղամասի ժայռաբեկորի վտանգի մասին վերջին գրությունը 2020-ի ամռանն է Ալավերդու համայնքապետարանն ուղարկել այն, որն էլ իր հերթին դիմել է ՄԱԿ Եղետների ռիսկերի նվազեցման ծրագրին, ինչպես նաև պատասխանատվության մեջ պատրաստակամություն հայտնել, աջակցել միջոցառումների անվտանգ անցկացմանը։ Մոտակա ընթացքում ոչ միայն այդտեղ մենք ունենք նաև հենց հարթ ճանապարհի բարձրանալուս այնտեղ խնդիրներ, բոլորը նաև մասնագիտական կփորձենք եզրակացություն ունենալ, որ հետագայում մեր անելիքները կամ գոնե սպասելիքները հասկանանք ինչ կարող է լինել և ինչ կարող ենք անել դրա դեպքում։ Վեց տարի առաջ Վանաձոր Ալավերդի ճանապարհի Թումանյանի հատվածի վրա կախված այս հսկա ժառաբեկորը վնասազերծվեց համեմատաբար փոքր ալիքով պայթեցման մեթոդով, որի արդյունքում ժայռի մոտ 2500 տոննա կշռող զանգվածը հեռացվեց։ Հնարավոր է արդյոք պայթեցման նույն եղանակով վնասազերծել նաև այս ժառաբեկորի վտանգը, դեռևս պետք է ուսումնասիրել։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր, անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Առաջարկվում է դպրոցներում և նախադպրոցական ուսումնական հաստատություններում սահմանել համաճարակային ֆիլտր տարածված վիրուսներով վարակված երեխաների մուտքը հաստատություններ բացառելու համար, հայտնել է առողջապահության նախարարությունը։
Կրթության գերատեսչությունն էլ առաջարկել է նախարարությանը ենթակայ դպրոց նախադպրոցական հաստատություններին իրականացնել կանխարգելիչ միջոցառումներ. 2023 թվականի առաջին շաբաթվա ընթացքում Հայաստանում եւ մեր մարզում արձանագրվել է սուր շնչառական վարակի եւ գրիպի միջին ինտենսիվություն, վարակվածների 68%-ը մինչեւ 18 տարեկան անձինք են, մինչեւ 2 տարեկան երեխաների համար սուր շնչառական վարակներից հատկապես վտանգավոր է ռեսպիրատոր սինցիտիալ վիրուսը, սա վարակի հիվանդություն է, որին բնորոշ է շնչառական համակարգի ստորին հատվածների ախտահարումը բրոնխիտի, բրոնխիոլիտի և թոքաբորբի հաճախ զարգացումներով. Ռեսպիրատոր սինցիտիալ վիրուսը հատկապես վտանգավոր է մանկահասակ, մինչև 2 տարեկան երեխաների համար, տեղեկացնում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը. Եթե երեխայի մոտ կան սուր շնչառական վարակներին բնորոշ ախտանշաններ, քթից հոսք, կոկորդի ցավ, ջերմություն, հազ, մկանների ցավ, թուլություն, պետք է դիմել բժշկի, չզբաղվել ինքնաբուժությամբ, երեխաներին չուղարկել դպրոց, մանկապարտեզ, չօգտագործել հակաբիոտիկներ։ Հայաստանի վարչապետի հնչեցրած մի շարք պնդումներ մտահոգություններ են առաջացրել, հայտարարել է Արցախի անվտանգության խորհուրդը։ Ադրբեջանի նախագահի սույն թվականի հունվարի 10-ի մամուլի ասուլիսի ընթացքում հնչեցրած մտքերը հերթական անգամ փաստեցին, որ այս ամենը ոչ այլ ինչ է, քան Ադրբեջանի իշխանությունների Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացում ուժի սպառնալիքի կիրառման ակնհայտ դրսևորում, որը շարունակությունն է 2020 թվականի Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի սկսած 44-օրյա պատերազմի։ Այս իրողությունների համատեքստում Հայաստանի վարչապետի նախորդային տեղի ունեցած ասուլիսի ընթացքում հնչեցրած մի շարք պնդումների և տեսակետներ առաջացրել են մտահոգություններ, քանի որ չեն համապատասխանում ինչպես համազգային պայքարի գաղափարներին, այնպես էլ Արցախի բնակչության և իշխանությունների որդեգրած դիրքորոշմանը։ Մենք գիտակցում ենք բոլոր այն հետևանքները, որոնք բխում են մեր որդեգրած քաղաքական գծից, և վերահաստատում ենք մեր դիրքորոշումը, որ Արցախի ինքնիշխանություն և պատմական հայրենիքում ազատ ու անկախ ապրելու իրավունքը բացարձակ արժեքներ են, որևէ պարտադրանք կամ սպառնալիք չի կարող մեզ հետ պահել պայքարը շարունակելու մեր կայացրած որոշումից։ Ըստ այդմ դիմում ենք միջազգային հանրությանը, Ադրբեջանի ձեռնարկած ահաբեկչական գործողությունները, ծրագրվող էթնիկ զտումները և նախապատրաստվող նոր ցեղասպանությունը կանխելու համար պատասխանատվություն ստանձնելու կոչով, նշված է խորհրդի հայտարարությունում։ Փաշինյանի նախորդի ասուլիսին է անդրադարձել Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան, պատասխանելով Փաշինյանի հայտարարությանը, որտեղ ասվում է, հայկական կողմը պատրաստակամ է ստորագրել ռուսական առաջարկների հիման վրա Արցախի հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ փաստաթուղթը։ Զախարովան մասնավորապես նշել է, դժվար է գնահատել հայկական կողմի դիրքորոշումը, երբ նույն հարցի շուրջ պաշտոնական Երևանի հայտարարություններ նեապես տարբերվում են։ Նշված ասուլիսի ժամանակ Հայաստանի վարչապետը խոսել է ռուսական առաջարկների հիման վրա փաստաթուղթը ստորագրելու մտադրության մասին և միևնույն ժամանակ հակամարտության արևմուտքից առաջ տարվող ինչ-որ համապարփակ լուծման նախապատվության մասին։ Հիշեցնենք նաև, որ 2022 թվականի դեկտեմբերի 23-ին Մոսկվայում նախատեսված էր Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը խաղաղության պայմանագրի շուրջ, երկու երկրների ղեկավարները համաձայնել են, հանդիպման համար ամեն ինչ պատրաստված էր, բայց Հայաստանի ղեկավարությունն էր, որ վերջին պահին չեղյալ հայտարարեց Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի այցը։ Դա թույլ չտվեց քննարկել ոչ միայն խաղաղության պայմանագիրը, այլև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման այլ հրատապ հարցեր, նաև Լաչինի միջանցքի վիճակը։ Եթե հայ գործընկերներն իսկապես շահագրգռված են արկախնդիրների ամենաբարձր մակարդակով երակողմ համաձայնագրերի համապարփակ իրականացմանը համահունչ լուծումով, ապա սխոլաստիկայով զբաղվելու փոխարեն անհրաժեշտ է շարունակել համատեղ աշխատանքը։ Հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի բանակցությունների համար հարթակ տրամադրելու ռուսական առաջարկը մնում է ուժի մեջ, ասել է Զախարովան։
Եղանակի և ճանապարհների մասին Փակեն Արագածոտնի Ամբերդ բարձր լեռնային օթերևութաբանական կայանից Ամբերդ ամրոց և Քարիլիչ տանող ճանապարհները, Վանաձոր Ալավերդի և Նոյեմբերյան ոսկե պար ավտոճանապարհները կցորթիչով բեռնատարների համար դժվար անցանելի են, լարսը բաց է, այն հիշեցնում է երթևեկել միայն ձմեռային անվադողերով։ Այսօր ևս հնարավոր է թույլ ձյուն, առաջկա օրերին տեղումներ չեն կանխատեսվում։ Հունվարի 14-ից 16-ը օդի ջերմաստիճանը կբարձրանա 8-ից 10 նիշ։ Առաջկա գիշերը Վանաձորում 10, ցերեկը 1 աստիճան ցուրտ կլինի, Ալավերդիում և Սարահարթում գիշերը 9, ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Դսեղում լույս 13-ի գիշերը 10, ցերեկը 3 աստիճան ցուրտ կգրանցվի օձունում, այս գիշեր 10, ցերեկը 2 աստիճան ցուրտ կլինի։ Շարունակեք հետևել Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության աշխատանքին, շնորհակալություն ուշադրության համար, խաղաղություն և ամենայն բարիք։